Ողջույն սիրելիներս, այսօր խոսելու ենք սպիտակուցների մասին, սպիտակուցները բազմազան են եւ նրանք ունեն տարբեր գործառույթներ։ Այսօր մենք խոսենք տարբեր սպիտակուցների եւ նրանց գործառույթների մասին։ Կենդանի օրգանիզմները սինթեզում են տարբեր տեսակի սպիտակուցներ, որոնք ունեն տարբեր գործառույթներ։ Սպիտակուցները պոլիմերներ են, որոնց մոնոմեր ամինաթթուն է։ Ամինաթթուները իրար են միանում պեպտիդային կապերով, ձևավորելով պոլիպեպտիդային շղթան։ Գոյություն ունեն 20-ից ավել տեսակի ամինաթթուներ։ Սպիտակուցները սինթեզվում են ռիբոսոմների վրա, եւ սպիտակուցի մոլեկուլներում ամինաթթուները տարբեր հաջորդականությամբ են իրար միանում, որը պայմանավորված է գենում առուցկա նուկլեոցիդների որոշակի հաջորդականությամբ։ Կան սպիտակուցներ, որոնք նույն պոլիպեպտիդային շղթայից են կազմված, սակայն կան սպիտակուցներ, որոնք կարող են կազմված լինել մեկից ավելի պոլիպեպտիդային շղթաներից։ Սպիտակուցները օրգանիզմում կարող են հանդես գալ տարբեր կառուցվածքային մակարդակներով, եւ այդ կառուցվածքային մակարդակներից կախված տարբեր է նաեւ նրանց գործառույթները։ Նշեմ, որ բջի զանգվածի 4 զանգվածի 50%-ն են կազմում սպիտակուցները, եւ սպիտակուցների գործառույթները, ինչպես ասացի, բազմազան են, պարզապես նշեմ նրանցից մի քանիս այս պահին՝ կառուցողական, ֆունկցիա-կարգավորիչ, շարժողական, ազդանշանային, կատալիզատորային եւ այլն։ Այդ մասին առավել մանրամասն կխոսենք։ Ձեր էկրանին աղյուսակ է, որում վերված են տարբեր սպիտակուցների օրինակներ, նրանց գործառույթները եւ կոնկրետ անգլենում ասում են named examples, այսինքն անվանական օրինակներ, ферմենտները օրինակ, իրենք ունեն ընտրողականություն կենսաքիմիական ռեակցիաների առումով, դա ինչ է նշանակում, որ ферմենտները ընտրողաբար արագացնում են այս կամ այն կենսաքիմիական ռեակցիաները, սակայն ռեակցիաների ընթացքում մնում են անփոփոխ։ Օրինակ տրիպսին ферմենտը, որը արտադրվում է ենթաստամոքսային գեղձի կողմից, ազդում է պոլիպեպտիդային շղթաների վրա, ճեղքում է նրանք մինչև ամինոթթուններ։ Կառուցողական սպիտակուցներից կոլագենը եւ էլաստինը մտնում են շարակցական հյուսվածքի մեջ, եւ կերատինը մտնում է մազերի, փետուրների կառուցվածքի մեջ։ Պաշարային սպիտակուցները, օվալբումինը, որը ձվի սպիտակուցն է, եւ կազեինը, որը կաթի սպիտակուցն է, ունեն պաշարային գործառույթ։ Նրանք ամինաթթուների աղբյուր են հանդիսանում, եւ կան սպիտակուցներ, որոնք ամփոխարինելի ամինաթթուների աղբյուր են հանդիսանում եւ շատ կարեւոր են մեր օրգանիզմի նորմալ կենսագործնեության համար։ Փոխադրիչ սպիտակուցներից հեմոգլոբինը, թթվածինը թոքերից տեղափոխում է հյուսվածքներ եւ հյուսվածքը ծածկած գազը դեպի թոքեր, որոշ հորմոններ իրենց գործառույթով ունեն կարգավորիչ ազդեցություն, ինչպես մետաբոլիզմի հետ կապված, այնպես էլ տարբեր օրգանների աշխատանքի հետ կապված որոշ հորմոններ սպիտակուցներ են, օրինակ ինսուլինը կարգավորում է արյան մեջ գլյուկոզի մակարդակը, եւ կան նաեւ հորմոններ, որոնք իրենց բնույթով ճարպեր են, օրինակ ստերոիդները։ Ռեցեպտորային սպիտակուցները շատ կարևոր են, քանի որ նրանք ազդանշանային գործառույթ են իրականացնում, այսինքն քիմիական ազդական կալում են եւ փոխանցում են մեկ այլ բջի, օրինակի համար նյարդային ռեցեպտորները կարող են քիմիական ազդակը փոխանցել մեկ նյարդային բջից մեկ այլ նյարդային բջից։ Կծկողական սպիտակուցներից են ակտինը եւ միոզինը, որոնք մտնում են մկանների կառուցվածքի մեջ, նրանք ապահովում են մկանների կծկումը, իսկ պրոկարիոտների օրգանիզմում առկա թարթիչներն ու ակները եւս կծկողական սպիտակուցներ, նրանց կծկման շնորհիվ տեղի ունենում շարժում, ընդ որում մտրակները ապահովում են պրոկարիոտ բջիջների տեղաշարժը, իսկ թարթիչները հպումը մեկ այլ մակերեսին պրոկարիոտ բջի։ Մեկ անգամ եւս նշեմ, որ ферմենտները ինենցից ներկայացնում են կենսաբանական կատալիզատորներ, նրանք արագացնում են կենսաքիմիական ռեակցիաները, սակայն ռեակցիաների ընթացքում մնում են անփոփոխ։ Սախարաս ферմենտը, սախարոզը ճեղքում է մինչև ֆրուկտոզ եւ գլյուկոզ, սա հիդրոլիզեի ռեակցիա է, որի համար շատ կարեւոր է ջրի մոլեկուլի առկայությունը, եւ ինչպես տեսնում եք,
սախարոզը սախարասֆերմենտին համապատասխանում է ինչպես բանալին կողպեքին։ Սպիտակուցները պոլիմերները, որոնց մոնոմեր ամինաթթուն է, ամինաթթուները լինում են փոխարինելի, անփոխարինելի, լինում են բևեռային եւ ոչ բևեռային, բևեռայինները հիդրոֆիլ են, ջրում լուծելի, ոչ բևեռայինները հիդրոֆոբ են, ջրում չեն լուծվում, բայց ընդհանուր առմամբ բոլոր ամինաթթուների կառուցվածքը նման է իրար, քանի որ կենտրոնական ածխածնին միացած է ամինային խումբը եւ կարբոքսիլային խումբը, ինչպես նաեւ մնացորդը, որը մենք նշանակում ենք R-տառով, անգլերենից residue մնացորդ բառից, երկու ամինաթթուններ միանալով իրար առաջացնում են դիպեպտիդ եւ նրանք իրար միանում են պեպտիդային կապով, որը կովալենտ ամուր կապ է, մի քանի ամինաթթուններ իրար միանալով առաջացնում են պոլիպեպտիդային շղթան։ Ինչպես արդեն նշեցի, ամինաթթուները օրգանական միացությունները, նրանք կազմված են կարբոքսիլային COOH խմբից եւ ամինային խմբից, NH2 խմբից, ինչպես նաեւ տեսնում եք մնացորդը, որը կպած է կենտրոնական ածխածնին, գոյություն ունենք 20-ից ավել ամինաթթուներ եւ այս տարբեր ամինաթթուների կոմբինացիաների իրար հետ միացման միջոցով առաջանում է պոլիպեպտիդային շղթան։ Կենտրոնական ածխածինը մենք նշում ենք ալֆա կարբոն, այսինքն ալֆա ածխածին, այն միացած է մի կողմից ամինային NH2 խմբին, մյուս կողմից COOH կարբոքսիլային խմբին, իսկ ալֆա կարբոնը նաև միացած է կամ ալֆա ածխածինը միացած է նաև մնացորդին, որը տարբեր է տարբեր ամինաթթուների մոլեկուլներում։ Ահա ձեր էկրանին պատկերված է 9 ոչ բևեռային հիդրոֆոբ ամինաթթուները, դրանք են գլիցինը, ալանինը, վալինը, լեյցինը, իզոլեյցինը, մեթիոնինը, ֆենիլալանինը, տրիպտոֆանը եւ պրոլինը։ Մեկ անգամ եւս նշեմ, որ սրանք ոչ պոլար, ոչ բևեռային ամինաթթուններ են, նրանք հիդրոֆոբ են։ Ահա եւ 6 հիդրոֆիլ ամինաթթուններ, ինչը նշանակում հիդրոֆիլ, այսինքն ջրալուծ, հիդրո նշանակում է ջուր, ֆիլիո սիրում եմ։ Բևեռային ամինաթթուններն են պատկերված, դրանք են սերինը, տրիոնինը, ցիստեինը, թիրոզինը, ասպարագինը եւ գլուտամինը։ Էլեկտրականապես լիցքավորված 5 ամինաթթուններն եմ ուզում ներկայացնել, որոնք թթվային կամ հիմնային են իրենց բնույթով, թթվային ասպարտաթթուն է եւ գլուտամաթթուն, եւ հիմնային է լիզինը, արգինինը եւ հիստիդինը։ Գոյություն ունեն երկու տեսակի ռիբոսոմներ, ազատ ռիբոսոմներ եւ կապված ռիբոսոմներ։ Ազատ ռիբոսոմները գտնվում են ցիտոպլազմայում ազատ վիճակում եւ կապված ռիբոսոմները գտնվում են հատիկավոր էնդոպլազմային ցանցի վրա, բայց երկուսի գործառույթն է մեկն է՝ սպիտակուցի կենսասինթեզը։ Ամինաթթուները իրար են միանում պեպտիդային կապով, ահա տեսնում եք մի ամինաթթվի կարբոքսիլային խմբի միջև եւ մյուս ամինաթթվի ամինային խմբի միջև առաջանում է պեպտիդային կապ, անջատվում է ջուր, սա կոնդենսացիա է, ռեակցիա է, մեկ անգամ եւս ուզում եմ նշել, եւ պոլիպեպտիդային շղթան կարող է կազմված լինել տարբեր ամինաթթուներից եւ տարբեր քանակությամբ ամինաթթուներից, կարող է կազմված լինել 150 ամինաթթվից, 23 ամինաթթվից կամ նույնիսկ հազարավոր ամինաթթուներից, եւ դրանով իսկ կարող է նաեւ պայմանավորված լինի սպիտակուցի ֆունկցիան։ Մեկ անգամ եւս նայենք, թե ինչպես է ձևավորվում պեպտիդային կապը կոնդենսացիայի ռեակցիայի շնորհիվ։ Անդրադարձ կատարենք հիդրոլիզի եւ կոնդենսացիայի ռեակցիաներին եւ փորձենք մեկ անգամ եւս հասկանալ նրանց տարբերությունը։ Հիդրոլիզի ռեակցիաների համար ջուրը անհրաժեշտ, հիդրոլիզի ռեակցիաների դեպքում պոլիմերները ճեղքվում են միջև մոնոմերներ, օրինակի համար օսլան ճեղքվում է միջև գլյուկոզ կամ լակտոզը ճեղքվում է գլյուկոզ գալակտոզ։ Կոնդենսացիայի ռեակցիաների ժամանակ առաջանում է ջուր, մոնոմերներից առաջանում են պոլիմերներ, օրինակ գլյուկոզից եւ ֆրուկտոզից ձևավորվում է սախարոզ կամ երկու գլյուկոզից ձևավորվում է մալտոզ կամ երկու ամինաթթուներից ձևավորվում է դիպեպտիդ։ Այժմ բացատրենք սպիտակուցի կառուցվածքային մակարդակները՝ առաջնային, երկրորդային, երրորդային եւ չորրորդային կառուցվածքներ։
Սա սպիտակուցի առաջնային կառուցվածքն է, որը ձևավորվում է պեպտիդային կապերով, և ամինաթթուները որոշակի հաջորդականությամբ միանում են իրար, ձևավորելով պոլիպեպտիդային շղթան։ Սպիտակուցի մոլեկուլում, ինչպես ասեցի, ամինաթթուների քանակը կարող է տարբեր լինել։ Օրինակ ինսուլինի մոլեկուլում 51 ամինաթթու, լիզոզիմի մոլեկուլում 129, հեմոգլոբինում 574 և գամագլոբուլինի մոլեկուլում 1000-ից ավել, 1250։ Առաջնային կառուցվածքը պայմանավորված է պեպտիդային կապերով և առաջնային կառուցվածքի շնորհիվ ձևավորվում է ֆունկցիոնալ սպիտակուցը և նշվում նաև, որ պոլիար կամ բևեռային ամինաթթուները կարող են լինել թթվային, հիմնային և չեզոք, նրանք հիդրոֆիլ են, սովորաբար գտնվում է սպիտակուցի դրսային արտաքին մակերևույթին։ Իսկ ոչ պոլար հիդրոֆոբ ամինաթթուները սովորաբար գտնվում են սպիտակուցի ներսում։ Միջինում սպիտակուցը կարող է կազմված լինել մոտ 300 ամինաթթուներից, և քանի որ ամինաթթուները կարող են իրար միանալ տարբեր հաջորդականություններով, ապա մենք կարող ենք ունենալ 10-390 աստիճան հնարավոր կոմբինացիաներ, բայց իրականում այդ կոմբինացիաներից շատերը բնության մեջ որպես այդպիսին գոյություն չունեն, և բնությունը ընտրում է առավել անհրաժեշտ և պետական սպիտակուցները։ Պոլիպեպտիդային շղթան է առաջնային կառուցվածքը։ Սպիտակուցի երկրորդային կառուցվածքը ձևավորվում է ջրածնային կապերով։ Պարուրի յուրաքանչյուր պտույտ փոքր քայլ պարունակում է միջին թվով 3-6 ամինաթթվի մնացորդ, որոնք ջրածնական կապերով կապված են վերևար գտնվող պեպիդային շղթայի հատվածների հետ։ Ալֆա պարուրի մեծ քայլը կազմված է 5 փոքր քայլերից կամ 18 ամինաթթվային մնացորդներից։ Բետա կառուցվածքը լինում է զուգահեռ և հակազուգահեռ։ Այդ կառուցվածքը առաջանում է սպիտակուցը կազմող տարբեր, այսինքն հարևան շղթաների միջև ջրածնական կապերի շնորհիվ, և բնորոշ է ֆիբրիլյար սպիտակուցներին։ Սպիտակուցների կենսաբանական ակտիվությունը պայմանավորված է նրանց երրորդային և չորրորդային կառուցվածքներով։ Ահա բետա ծալքավոր շղթան, նաև ասում են բետա պլիտիտ շիթ։ Այս շղթայի երկարությունը պայմանավորված է ամինաթթուների քանակով և տեսակով։ Ահա երկուսն էլ պատկերված են ձեր էկրանին, ալֆա շղթան և բետա շղթան։ Սա սպիտակուցի երկրորդային կառուցվածքն է։ Սպիտակուցի երրորդային կառուցվածքը, այն ավելի բարդ է, դա ալֆա շղթայի կամ բետա կառուցվածքի տարածական դասավորվածությունն է, հիմնականում տարբերում են կծիկաձև, գլոբուլյար և թելաձև, ֆիբրիլյար երրորդային կառուցվածքներ։ Երրորդային կառուցվածքի ձևավորմանը մասնակցում են կովալեն դիսուլֆիդային կապը, ցիստին ամինաթթուների միջև օքսիդացման հետևանքով և 4 տիպի ոչ կովալենտ փոխազդեցություններ։ Դիսուլֆիդային կապերը, նաև ասում ենք դիսուլֆիդային կամրջակներ, կարող են առաջանալ ինչպես նույն սպիտակուցի տարբեր հատվածներում գտնվող ցիստեինների միջև, այնպես էլ տարբեր պոլիպեպտիդային շղթաների ցիստեինների միջև։ Օրինակ ինսուլինի մոլեկուլում գլյուկոզի, որը գլյուկոզի փոխանակությունը կարգավորող սպիտակուց է, դիսուլֆիդային կապերից երկուսը կապում են միմյանց հետ A և B շղթաները, ընդ որում A շղթայում առկային 21 ամինաթթվային մնացորդներ, B շղթայում 30 ամինաթթվային մնացորդներ, իսկ երրորդը առաջանում է A շղթայի 6-րդ և 11-րդ դիրքերում գտնվող ցիստեինների միջև։ Կովալենտ կապը կարող է ձևավորվել երկու ցիստեին ամինաթթուների միջև, բավական ուժեղ կապ է։ Պրոտեին կինազի B շղթայում առկա է ալֆա պարուր և բետա ծալքավոր շղթա, և մեկը մյուսի հետ կապված են դիսուլֆիդային կապերով։ Իհարկե նկարի մեջ այդ կապերը չեն երևում, սակայն տարածական կառուցվածքը, որը էներգետիկ առումով ամենանպաստավորն է դա սպիտակուցի համար, պարզորոշ կարող եք տեսնել։
Սպիտակուցի երրորդային կառուցվածքի ձևավորման ժամանակ երկրորդային կառուցվածքի նմանությամբ առաջանում են ջրածնային կապեր, առաջնային կառուցվածքի NH և CO խմբերի միջև։ Ջրածնական կապերն են առաջանում նաև այն ամինաթթուների միջև, որոնց ռադիկալներում կամ մնացորդներում կամ բևեռացված ոչ իոնացված ֆունկցիոնալ խմբեր։ Ռադիկալներում կարբոքսիլ և ամինախումբ պարունակող ամինաթթուները ֆիզիոլոգիական պայմաններում իոնացված են, կրում են համապատասխան բացասական և դրական լիցք, որի հետևանքով, երբ նման ամինաթթուների զուրկ քերը հայտնվում են բավականին մոտ դիրքերում տարածական առումով, նրանց միջև առաջանում է իոնական կապ, աղային կամրջակ։ Հեմի և գլոբինի սինթեզը սկսվում է նախ էրիթրոբլաստներում և կատարվում է առանձին-առանձին, հեմը սինթեզվում է միտոքոնդրիումներում և ցիտոզոլում, իսկ գլոբինը ռիբոսոմներում։ Սինթեզից հետո հեմը միանում է գլոբինին, առաջացնելով համալիր, իսկ դրանից հետո չորսական համալիրներ միանում են իրար և առաջանում է հեմոգլոբինի մոլեկուլը։ Սպիտակուցների կառուցվածքը կախված է ամինաթթուների հաջորդականությունից։ Օրինակ 3 ամինաթթվային մնացորդից կարելի է կազմել 6 տարբեր պեպտիդ, իսկ 8 ամինաթթուներից կազմված հնարավոր պեպտիդների թիվը հասնում է մոտ 40,000-ի։ Ամինաթթուների հաջորդականությունը պեպտիդներում եւ սպիտակուցներում ապահովում է այդ միացությունների յուրահատկությունները եւ ապացուցում սերտկապը կառուցվածքի եւ ֆունկցիայի միջեւ։ Օրինակ ասպարտամի, ասպարտիլ ֆենիլ ալանինի մեթիլ էսթերի յուրահատուկ կառուցվածքի շնորհիվ այն ունի բացառիկ քաղցր համ։ Որոշ դեպքերում սպիտակուցները կազմված են ոչ սպիտակուցային շղթայից, որը կոչվում է պրոստետիկ խումբ, օրինակ հեմոգլոբինի մոլեկուլում պրոստետիկ խումբը հեմն է, որը կազմված է երկաթից, սպիտակուցները, որոնք ունեն պրոստետիկ խումբ, կոչվում են կոյուգացված սպիտակուցներ։ Ցականցած սպիտակուցի գործառույթ կախված է սպիտակուցի կառուցվածքից։ Եվ եթե փոխվում է սպիտակուցի կառուցվածքային մակարդակը, փոխվում է նաև սպիտակուցի գործառույթը։ Սպիտակուցի բնափոխումը կամ դենատուրացիան դա երկրորդային, երրորդային կամ չորրորդային կառուցվածքի կորստի հետ կապված ցանկացած փոփոխությունն է, որը հանգեցնում է սպիտակուցի ակտիվության կամ ֆիզիկա-քիմիական հատկությունների փոփոխությանը։ Որպես կանոն սպիտակուցները օրգանիզմում բավականին կայուն են եւ հարմարված են օրգանիզմի ներքին պայմաններին, այս պայմանների կտրուկ փոփոխությունը բերում է սպիտակուցի բնափոխմանը։ Բնափոխման պատճառները կարող են լինել մեխանիկական, օրինակ կտրուկ տեղափոխում, թափահարում, ֆիզիկական, տաքացումը, սառացումը, ուտրաձայնը, ճառագայթումը եւ քիմիական, թթուների ազդեցության տակ, հիմքերի ազդեցության տակ կամ մակերեսային ակտիվ նյութերի միզանյութի ազդեցության տակ։ Սպիտակուցի բնափոխումը կարող է լինել նաև ամբողջական կամ մասնակի, դարձելի եւ անդարձելի։ Անդարձելի բնափոխման ամենատարածված օրինակը սպիտակուցի ձվի սպիտակուցի բնափոխումն է բարձր ջերմաստիճանի ազդեցությամբ։ Թափանցիկ, ով ալբումին սպիտակուցը խտանում է, դառնում է անլուծելի եւ անթափանց։ Բնափոխումը որոշ դեպքերում դարձելի, ինչպես օրինակ ջրում լուծվող սպիտակուցների ամոնիումի աղերով նստեցման եւ մաքրման մեջ կիրառման ժամանակ։ Կան գլոբուլյար և ֆիբրոզ սպիտակուցներ, եկեք տեսնենք նրանց տարբերությունը։ Շատ կարևոր է տարբերակել ֆիբրոզ և գլոբուլյար կամ գնդաձև սպիտակուցները, քանի որ նրանց գործառույթները տարբեր են։
Ֆիբրոսպիտակուցները կառուցողական ֆունկցիա ունեն, օրինակ կոլագենը եւ կերատինը գտնվում են մաշկում եւ նրանք որոշակի էլաստիկություն եւ առանցքականություն են տալիս մաշկին, իսկ սկզբողական սպիտակուցները, ինչպիսիք են օրինակ ակտինը եւ միոզինը, կարեւոր են մկանների կծկման համար, իսկ թարթիչները եւ մտրակները կարեւոր են շարժման համար, բայց նրանք բոլորը համարվում են ֆիբրոսպիտակուցներ։ Գլոբուլար սպիտակուցներից են օվալբումինը, կաթի կազեինը, ֆերմենտները, հեմոգլոբինը, իմունոգլոբուլինները եւ թաղանթի ռեցեպտորները։ Այժմ տեսնենք ֆիբրոզ եւ գլոբուլար սպիտակուցների տարբերությունը։ Ֆիբրոսպիտակուցները մեծ մասամբ ջրում անլուծելի են, գլոբուլար սպիտակուցները ջրում լուծելի են։ Ֆիբրոսպիտակուցներից են մաշկի էլաստինը, կոլագենը, գլոբուլար սպիտակուցներից են ինսուլինը, հեմոգլոբինը, իմունոգլոբուլինը, սոդիում, պոտասիում պոմպը կամ նատրիում կալիումական պոմպը եւ այլն։ Նշեմ մի քանի կարևոր սպիտակուցներ, դրանցից են ռուբիսկոն, կարևոր է ֆոտոսինթեզի գործընթացի ժամանակ, ինսուլինը, նյութափոխանակային պրոցեսների կարգավորման գործընթացում իմունոգլոբուլինը ունի պաշտպանական գործառույթ, ռոդոպսինը տեսողական սպիտակուց է, որը գտնվում է աչքի ցանցաթաղանթում, կարևոր շատ դերակատարություն ունի տեսողության գործընթացում, կոլագենը գտնվում է մաշկում, մազերում, անոթներում եւ տալիս է էլաստիկություն, առանցքականություն, եւ սալտը սարդոստայնը հյուսում, սարդոստայնը ինքը իր բնույթով սպիտակուց։ Ինչ է իրենից ներկայացնում պրոտեումը, օրգանիզմը սինթեզում է որոշակի սպիտակուցներ, որոնք միասին վերծրած կոչվում են պրոտեում, եւ գել էլեկտրոֆորեզի միջոցով կարելի է տարբեր սպիտակուցներ առանձնացնել, եւ նշեմ, որ հակամարմինները եւս իրենց բնույթով սպիտակուցներ են եւ ունեն պաշտպանական գործառույթ, սինթեզվում են B բջիջների կողմից։ B կոչվում են այդ բջիջները, քանի որ նրանք ձևավորվում են ոսկրածուծում bone marrow։ Շնորհակալ եմ ուշադրության համար, եթե ձեզ դուր եկավ տեսահոլովակը, խնդրում եմ բաժանորդագրվել այս YouTube-յան էջին և սխմել զանգակ կոճակը նոր տեսահոլովակների մասին տեղեկանալու համար։ Շնորհակալություն, կհանդիպենք։